Շարունակում ենք հլորում արձպետ Արթուր Նալբանդյանն ընդունել ու լսել է 3 տասնյակ քաղաքացիների։ Վերջիններս մարզի ղեկավարին հիմնականում սոցիալական աջակցության խնդրանքով են դիմել։ Մարամասները Անահիտ Կարաբերյանից։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց քաղաքացիների ընդունելություն, որին մասնակցեց ավելի քան 30 քաղաքացի Վանաձորի, Գուգարքի և Թումանյանի տարածաշրջաններից։ Ընդունելությանը ներկա են նաև մարզպետանի ոլորտային պատասխանատու աշխատակիցներ։ Սոցիալական աջակցության խնդրանքով եկած 13 քաղաքացու մարզի ղեկավարը պատրաստակամություն հայտնեց ֆինանսական աջակցություն տրամադրել, իսկ անվճար բուժօգնություն ստանալու ակնկալիքով դիմաց 4 քաղաքացու ևս տրվեց դրական պատասխան։ Ուսուցչուհի եմ, աշխատում եմ Լուսախբյուրի միջնակարգ դպրոցում և ճանապարհածախսի հարցով էի դիմում պարոն Մարսպետին։ Մենք ցածր աշխատավարձ ենք ստանում, բայց ճանապարհածախսը 15,000 դրամ է կազմում, ի վիճակի չենք վճարելու, խնդրեցինք, եթե հնարավոր է աջակցի։ Դիմում թողեցինք, ըստ այդ դիմումի ինքը ընդհաց կտա հավանաբար։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու հանդիսացող բնակիչներին էլ մարզի ղեկավարի պատասխանն այն էր, որ 2018 թվականին խնդրի ամբողջական լուծումը կլինի, իսկ ահա բնակարանային պայմանների բարելավման կոմունալ կենցաղային հարցերով եկած բնակիչներին մարզպետը հորդորեց դիմել համայնքների ղեկավարներին։ Աշխատանքի տեղավորման հարցով դիմած քաղաքացիներին էլ վերջինս խոստացավ հնարավորության սահմաններում օգտակար լինել։ Բոլոր հարցերին տրվեցին սպառիչ պատասխաններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մոլորակ լրատվականի այս թողարկման ընթացքում անդրադառնալու ենք մարզի բնակիչներին հուզող այն խնդիրներին, որոնց մասին դեռ օրեր առաջ բարձրաձայնվել է, սակայն վերջնական լուծում այդպես էլ չի տրվել։ Խարխլված կոյուղատար համակարգի պատճառած անհարմարությունների մասին է Վաչե Մատինյանի տեսանյութը։ Ֆուրման Սուքյասյանն ով ավելի քան 20 տարի է ինչ բնակում է Վանաձորի Տարոն 2 թաղամասի ԿՇՀ 7-16 շենքում։ Նրա խոսքով կոյուղատարերի հետ կապված խնդիրը տարիների պատմություն ունի, հիմնականում այն գլուխ է բարձրացնում ծմերային եղանակներին։ Հաջախակյա լինում նման դեպքեր, ամիսներ առաջ էլ ակրկնվել, խնդրել ենք մարդ ենք բերել մեր միջոցներով մաքրել։ Ներկայումս շենքի կոյուղին վնասվել է, բնակիչները բազմիցս դիմել են լոռի ջրմուղ, սակայն 10 օր է ինչ խնդրին լուծում չի տրվել։ Բնակիչները յուրաքանչյուր օր զանգահարում են ջրմուղ, սակայն պատասխանը նույնն է՝ մեքենան փչացել է, մոտ 2 օրվա ընթացքում խնդիրը կվերացնենք։ Քանի անգամ զանգահարել ենք, էլի նույնպես ասել են մեքենան փչացած, այսօր գանք, վաղը գանք, մենք ստիպված մեր ուժերով ենք այլ։ Հիմի 10-րդ օրն արդեն, ամեն օր մի պատճառաբանություն են անում, ասին մեքենան սարքում ենք, վաղը կգանք, վաղը ասեցին չի լինում, ձեռքով կգանք կանենք, հաջորդ օրը ասին 2 օր հետո կգանք, արդեն 11-րդ օրն չեն գալի։ Նկարանման ընթացքում բնակիչները նորից զանգահարեցին լոռի ջրմուղ։ Բայց քանի օր ասենք դուք գտեք։ Կապ հաստատվեց նաև վթարային հարցերով բաժնի պետ Մովսես Անտոշյանի հետ, ով նշեց նաև, որ քաղաքում նման խնդրով 50-ից ավելի շենք կա։ 10-րդ օրն է, մենք 11-րդ օրն է, խնդրեմ ենք։ Բնակիչները անհանգստացած են, շենքում բնակում են անչափահաս երեխաներ, կոյուղին լցվում են նկուղները, որոնք ինչպես թուրացնում են շենքի հիմքերը, այնպես էլ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ կարող են դառնալ։ Ամենուր զանգել ենք, ամենուր զգուշացրել ենք, հերթո գալիս է պատվալները թափում։ 11 օր արդեն խնդիրը առաջացել է, ծածկումանը զանգարում է, մենք էլ ենք զանգարում, ասում ենք ատենք ու չեն գալի։ Ինչքան շուտ խնդրին լուծում տրի, այնքան լավ, պարզ բան է, թե հետևանքները չսարքվի։ Բնակիչները ցույց տվեցին նաև շենքի դիտահորը, որը նույնպես խցանված է, ըստ նրանց պատճառը կրծողներն են, որոնք տեղաշարժվելուց հող են լցնում կոյուղիների մեջ։ Գալուցի մեջ կրիսներ են շարժում այն կողքի կոչիների արանքից, որտեղից հողը թափվում է մեջը, հիմնական պատճառը դա է։ Բնակիչները պատրաստակամ են օգնելու աշխատակիցներին, որպեսզի խնդիրը շուտափույթ լուծում ստանա։ Վաչե Մատինյան, Արենա Վակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի Երևանյան 90 հասցեի հանրակացարանի բնակիչներն էլ սպասում են իրենց խնդրի լուծմանը։ Քաղաքապետարանից արձագանքել են, խոստանալով առաջիկայում շինանյութ տրամադրել տանիքի և հատակի վերանորոգման համար։ Ինչ աշխատանքներ են իրականացվել և երբ կավարտվեն դրանք, իմացեք ներկայացվող տեսանյութից։
Կաթոցքի տեսարանը Վանաձորի Երևանյան խճուղի 90 հասցեում գտնվող հանրակացարանում է։ Բնակիչների խոսքով շենքի խարխլված տանիքը հալոցքի հետևանքով տեղ-տեղ փլուզվում է, ջուրը լցվում է երրորդ հարկի սենյակներ։ Բնակիչների հավաստմամբ նաև տանիքի երկաթ բետոնե սալերը հեռացել են իրարից, որի հետևանքով ջուրն ընարգել հոսում է պատերից ներս, իսկ խոնավությունից ծեփերը թափվում են։ Վիճակը սրանում է հատկապես ցերեկային ժամերին, օդի ջերմաստիճանի բարձրանալուն պես ուտևում մինչև ուշ երեկո։ Մի շաբաթ էր, ահա որ անձրևներ էր տունը գալիս կաթ մեջ, ու դրանից հետո երկու օր ասենց քանդվել է պատալոգից, պանելը պանելից հեռացել, չգիտեմ ոնց ասեմ, ես շատ վախեցել եմ։ Չգիտենք, կլուսացնենք, թե կմնանք տակը։ Մի հատ ահա որ վիճակ ամեր, շինքի վիճակը։ Դեն արագ, հենա ոնց որ կրանտը բաց անեն, այդտենց չռալով գալիս է, մինչև վերջեն կողմն էլ։ Լցվում է դատ առավոտն եմ թապել, ես էլ մեր լողանալու տաշներ հարմարանցում ենք, ես վիճակն այրեք տերեխ ուստեղուս լողացրել եմ սենց, սաղ ժանգադար է։ Հանրակացարանի 307 բնակարանում ապրում է 8 նանց, որից 3-ը անչափահաս երեխա, 1-ը երկրորդ կարգի հաշմանդամ, մյուսն ընդամենը 2 ամսական։ Տան անդամներն արդեն մշակել են կաթոցքից պաշտպանվելու իրենց եղանակը, կաթացող տանիքի տակ տաշտեր են շարում, անկողինները ծածկում պոլիեթիլենե թաղանթով։ Սակայն այսպես երկար չի կարող շարունակվել, ասում են նրանք։ Խոնավությունն օրեցօր վնասում է երեխաների առողջությանը։ Հարևանությամբ բնակվող Ազնիվ Շահվերդյանն էլ ապահովության համար երեխաներին ուղարկել է բարեկամների տուն։ Բանն այն է, որ բացի կաթոցքի տակ ապրել է, տիկին Ազնիվի սենյակի առաստաղից վերջերս բեկորներ են սկսել թափվել։ Բարեբախտաբար ասում է, ոչ ոք չի տուժել, սակայն փլուզվող տանիքի տակ վտանգավոր է։ Որ ես վիճակով երեխուն բերես, ասենք կամնա, էլի եմ ասում, ինձ ոչինչ, ես ինչ ուզում ալնեմ, բա երեխեքս ուղարկել եմ, ես 10 օր գնացած եմ։ Շենքի խարխուլ տանիքի տակ ապրում են նաև մանկահասակ երեխաներ ու տարեցներ։ 5 տարի առաջ հանրակացարանի բնակիչների ահազանգին քաղաքապետարանից արձագանքել են գումար հատկացրել տանիքը նորոգել։ Ամեն տարի մասնակի նորոգումները իրենց միջոցներով անում են նաև բնակիչները։ Այնուամենայնիվ գարնանամուտին հալոցքի սկսվելուն պես շենքի խնդիրները կրկինի հայտ են գալիս, տարեցտարի վատ թարանալով։ Տուն է լցվում նաև որդեր։ Շենքի ներսում հատակը նույնպես փլուզվում է, իսկ դրսի կողմից ճաքեր կան։ Մի խոսքով շենքի վիճակը մխիթարելի չէ։ Բնակիչները դիմել են քաղաքապետարան խնդիրը կարգավորելու նպատակով։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության պաշտոնից եկել արձանագրել են, սակայն խնդրանքին ի պատասխան նշել, որ համայնքի բյուջեի միջոցները սուղ են։ Հա, քաղաքապետան ենք դիմել, ասել են բյուջե չունենք։ Նույն վիճակն է ամեն տարի, բողոքները տեղ չի հասնում։ Նույն վիճակն է, միչև որ մենք ենք մարդիկ գտնում բարձրացնում, սարքել տալի կամ իրանք իրանց կողմից մարդ չեն ուղարկում, իրանք ոչ մի բան չեն անում։ Շաբաթ առաջ տանիքի, ուրեմն արևմտյան հատվածում կար սառցապատված մաս կար, որը մենք միջնորդեցինք, բանուր ուղարկեցինք, մաքրեցին, այնտեղ ծնհալի հետ կապված խնդիրներ էլ առաջացել, այդ հատվածում խնդիրը լուծվեց, հիմա մյուս հատվածում խնդիրներ կա, այսօր բնակիչները եկել են, խնդիրը վաղը կգնան մեր բաժնի աշխատակիցները կուսումնասիրեն, կտեսնենք ինչ ծավալի աշխատանք հանդեղ անհրաժեշտ, բնականաբար հարցին լուծում կտանք, անհրաժեշտ թիթեղները կուղարկենք, բանվորներին կուղարկենք, հարցը կլուծենք։ Առաջիկա 10-15 օրերի ընթացքում քաղաքապետարանի համապատասխան բաժնի կողմից քայլեր կձեռնարկվեն նաև շենքի փտած հատակի վերականգնման ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորում վթարայնության տարբեր աստիճանի 84 շենք կա, դրանց մի մասն արդեն մեղմասած վտանգավոր է բնակության համար։ Ինչ քայլեր է ձեռնարկվում համայնքապետարանի կողմից կամ ձեռնարկվում է թե ոչ, Մոլորակի հատուկ անդրադարձը։ 1988-ի երկրաշարժից հետո Վանաձորի բնակարանային ֆոնդը լուրջ վնասներ կրեց, քանդվեց մոտ 130 շենք և 84-ը վթարայնության տարբեր աստիճաններ ստացավ։ 2004-ին իրականացված սեյսմակայունության վերջին հետազոտությունը հաշմված շենքերը դասակարգեց առաջինից 4-րդ աստիճանի, քանդման ենթակա շենքեր սակայն վերջնական փաստաթղթում չհայտնվեցին։ Մյուս 84 վթարային շենքերում պաշտոնական տվյալների համաձայն կա 3280 բնակարան, սակայն դրանց զգալի մասը թափուր կամ սակավ բնակեցված է։ Բնակիչների մի մասը ապահով շենքում նորտուն ստանալու հույսը կտրելուց հետո վերադարձել է տնակներից, մինչդեռ շենքերում պայմանները մխիթարելի չեն։ Այս շենքերի վիճակ նորեցոր ավելի է վատանում պայմանավորված կլիմայի խստացման բուելի շատ գործոններով։ Արդյունքում շենքերի պատերի միջև ճաքերն այնքան են խորանում, որ քամին ազատ ներս է թափանցում, խարխլվում են շենքերն ու տանիքները, սառչում և շարքից դուրս են գալիս ջրատարներն ու կոյուղատարները և այլն։
Վերին հարկերում ավերակ դարձած բնակարանները լքվում, այստեղ լավագույն դեպքում ծառ կամ խոտ է աճում, վատագույն դեպքում վերենացվում աղբավայրի կամ հանրային պետքարանի։ Այնուամենայնիվ, վտանգելով իրենց կյանքը, այս պայմաններում մարդիկ դեռ շարունակում են ապրել, կամ ավելի ճիշտ կլինի ասել գոյատևել, հատկապես երբ չգիտես հաջորդ րոպեին չի փլվի արդյոք տանիքը կամ պատը։ Այն երկրաշարից հետո 88 թվականից հետո ոթարային շենքեր գրած էր, որ չբնակվեք, բայց մարդիկ ստիպված բնակվեցին, խոստացան, որ ուսուլիտ կանենք, կվերականգնի, բայց դե ոչ մի բան չարին, այս ոթարային շենքում բնակվում ենք բոլորս, ահոդողով։ Երկրաշարժից հետո եկան, ասեցին շենքից դուս եկեք, երրորդ կարգի վթարան քանդման ենթակայա։ Մենք էլ դուս եկանք, ամեկս մի հատ բունս չտարկեցինք, այդ բնեմը սթրվեցինք, տեսանք, որ մեզ մարդատեղ չեն դնում, ասենք թող մտնենք շենքը փլվի, մենք էլ տակին մնանք, իմ երեխաներին բոլորին շենքից հանել եմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Այդ ճակը միջով 4 հարկ իշտում էս պատը առանձնացած է, երկու պատը իրարից առանձնացած է, որ ազատ արանքից երևի մեր փողոց։ 7-7 հարկ եմ ապրեմ, 9-7 հարկ եմ տարել եմ, 100 հատ հաջան, տղիս, վեդրոր, շարել, որ իմ գլխի չկացին։ Սաղ պանելները, մանավանդ կրեշի պանելները, այսա որ դիվորակը կոտրվի, ձմերը ձյունն եմ քերեմ, ամառը անձրևն եմ թափում, էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու։ Ավիրակ դարա չենք հա, ընդհամենը ապրմա մի տասը ընտանիք, վերևի հարկերը սախենց ընենց բրախած ասաղ աղպանոցա դարած, մենք է այս վիճակի ապրմենք, հետն է վարձ են պահանջեմ, շենք հիմար ոչ մի բան չեն անեմ, բայց վարձ են ուզում։ Լրիվ ջուրա, պատվալները, ոչ մի շլանգ, ոչ մի տրուբա, ոչ մի, ոչ դրիվ 35 տարվա շենքա, 35 տարի շենքը, այդ տրուբեն կաշխատի, ժանգոտելա, քրքրվել ասաղ ծերից ծեր, ինչ կարել անել, ոչ մեկն էլ տերություն չանում, աղբեր ջան, ոնց ասեմ։ Կտարյա ես այդ ձմերը գալիս է, որը խմելու ջուր չկա, այդ կոյուղ ու այդ ջրերի հիմար միշտ խոսակցում, վեճուղ ալմաղալի մեջ եմ ունենում ես։ Կողաջուրը ամառը դուսա թափեմ, քանի անգամ տեղեկացել ենք մարդկանց, գալիս են մի շաբաթ հետո, 3 օր հետո, 4 օր հետո, գալիս են։ Վանաձորի վթարային շենքերում վերջին անգամ ամրացման աշխատանքներ արվել են 2002 թվականին։ 1988-ից մինչև հիմա 30 շենքերի ամրացումն ապահովել է 1132 ընտանիքի բնակարանի հարցը։ Մյուս շենքերի բնակիչներին պետությունը ոչ շենքի ամրացում է խոստանում, ոչ էլ նոր տուն։ Աղետի հետևանքով բնակարան կորցրած անձինք արդեն ստացել են բնակարանի գնման վկայական, ոչ աղետի հետևանքով կորցրածների համար ծրագրեր չկան։ Պաշտոնական տվյալների համաձայն Լոռու մարզի քաղաքային համայնքներում աղետի հետևանքով բնակարան կորցրած անձանց բնակապահովման հարցը լուծված է։ Մինչդեռ գյուղական համայնքների 300-ից ավելի բնակիչներ դեռևս սպասում են բնակարանի գնման վկայականներ ստանալու իրենց հերթին։ Պետական բյուջեից ամեն տարի մասնանումներ արվում են երկրաշարժի հետևանքները վերացնելու համար, եւ գիտեք 2015-16 թվականներին Վանաձոր համայնքի 14 անօթևան մնացած ընտանիքների խնդիրը լուծվեց, և 2016 թվականին Սպիտակ քաղաքի 51 սենյականոց բնակարանների խնդիրը ամբողջությամբ լուծվեց։ Այսինքն այս երկու կարևոր աշխատանքները իրականացրեցինք, չնայած դրան զուգահեռ դրա կողքին մենք ունենք նաև դեռևս 331 ընտանիքի չլուծված խնդիր։ Ես համոզված եմ, որ որոշակի գումարներ կտրամադրվեն նաև 2017 թվականին, և մենք աստիճանաբար կփորձենք լուծել նաև այդ 331 ընտանիքների խնդիրները։ Վանաձորի վթարային շենքերի խնդիրների վերաբերյալ բազմիցս բարձրաձայնել են Վերինատյաններում, համայնքային միջոցներով նման գլոբալ խնդիր լուծել հնարավոր չէ, իսկ անհատների կամ ընտանիքների բնակապահովման պարագայում անգամ համայնքի բնակարանային ֆոնդի վիճակը չի բարելավում։ Վթարային շենքերը քանդելը, բացի ծախսատար լինելուց, նաև նպատակահարմար չէ, այդ դեպքում խնդրի լուծման ինչ եղանակի սպասել։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Ձեր անսահման համբերության ու բարության, անսպառ լավատեսության, հարազատ օջախին ու ընտանիքին անմնացորդ նվիրումով դուք արժանի եք ամենաբարձր գնահատականին։ Հայ ժողովրդի դարավոր պատմության ընթացքում մշտապես մեծ է եղել հայ կնոջ դերը, մեր ձեռբերումների ու հաղթանակների, մեր երկրի շենացման ու հզորացման գործում։ Այսօր էլ, սիրելի կանայք, դուք շարունակում եք ազգապահպան ձեր առաքելությունը, օրինակ դառնալով մատաղ սերնդի համար։ Գանանաբույր այս տոնի կապակցությամբ առանձնահատուկ շնորհավորում եմ մեր սահմանները պաշտպանող զինվորների մայրերին, ովքեր սրտատրոպ սպասում են իրենց զավակների վերադարձին։
սիրելի կանայք, գրքին շնորհավորում եմ ձեզ, մաղթում առողջություն ամենայն բարին, անհատնում սեր ու երջանկություն, խաղաղ գարուններ, Հալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմիզյան։ Հայուհի գեղեցիկ, այս բարդու շվակում, իմ հոգին գերեցիկ, աչքերը երկնագում։ Ինչու չես գալիս, ճամփած շատ պահեցի, կարկաչող ջրերից հողերը սահեցի։ Վաստակած հանգստի անցած ուսուցչուհի Մելսիդա Մարանջյանն է, լորեցի է դարձել շատ պատահական այն ժամանակ կրթություն ստանալուց հետո արդեն դիպլոմ ստանալու համար, անհրաժեշտ էր 2 տարի աշխատել։ Ամուսնու հետ գործուղվեցին Ալավերդի ու այստեղ էլ մնացին, ամեն ինչ սկսվեց Ալավերդու երկրորդ դպրոցում, այստեղ մանկավարժի աշխատանքից բացի կինը հետագայում համատեղում է նաև ուսումնական գծով փոխտնօրենի աշխատանքը, հետո կարիերան շարունակում է Ալավերդու առաջին դպրոցում, այստեղ էլ նախ փող տնորեն, ապա նաև տնորեն մինչև 2012 թվականը։ Այսպիսով տիկին Մարանջյանը մանկավարժի կյանք է վարել 46 տարի։ Ասում է իր աշխատանքում ամենակարևոր այն է, որ սիրված է եղել աշակերտների կողմից, դրանից թանկ ու կարևոր բան կինը չի առանձնացնում։ Աշխատանքային տարիների ընթացքում միակ բանը, որից ես գոհացել եմ, դա այն է եղել, որ իմ աշակերտները երբևէ չեն մտածել, որ կարելի է ընկեր Մանջանի դասը խանգարել։ Ես դրանով ինձ շատ երջանիկ եմ զգացել ու մի տեսակ հեղինակությունը սկզբից է եկել։ Ասեմ, որ առաջին 5 ամիսները շատ դժվար են եղել ինձ համար, շատ, այնքան դժվար, որ լացես գալիս էր դասի ժամանակ։ Սպառողական հոգեբանությունը, հա, այս գնահատականն է տալիս Մարանջյանը, ասում է շատ բան է փոխվել, շատ արժեքներ բացակայում են, և որ ամենակարևորն է հայրենասիրությունն է պակասել, հույս ունի, որ վաղուց մոռացված հինը մի օր նորից կյանք կստանա։ Որպես ուսուցիչ ցավ եմ ապրում, որ նախկին սերունդը, 60-70, 80-90-ական թվականների սերունդը չկա հիմա։ Հիմա այլ կերպ են երեխաները նայում կյանքին, մարդկանց, աշխարհին սպառողական հոգեբանությամբ։ Դա ինձ ցավ է պատճառում։ Հանգստի անցնելուց հետո կինը դպրոց գնալու քիչ առիթներ է ունեցել, ասում է շատ է կարոտել դպրոցը, հատկապես աշակերտների հետ շփվելու համար, երեխայի պես ցանկանում են նորից դպրոց գնալ, ինչու ոչ նորից զայրանալ աշակերտների վրա, մի խոսքով նորից դասավանդել այդքան սիրելի առարկան, գրականությունը։ Կարոտում եք դպրոցը շատ, պատկերացրեք, երբ եմ երազում 10 եմ տալիս, շատ եմ կարոտում դպրոցը, կարոտում եմ իմ աշակերտներին, որոնք մինչև այլ, ասենք կապը կա այդ, բայց ուզում եմ կենթանի դասարան մտնեմ, որ ինձ սպասեն, որ երեխաներին մեկի վրա մի քիչ նայեմ խետ ու ինքը ամաչի, մեկին մոտենամ թաքուն շոյեմ, մեկի ականջին փսփսամ, ինչու տնայինը չէ իր գրել, շատ եմ կարոտում դպրոցը։ Անցնելով արդեն կանանց տոներին, նախ լսում ենք Ալավերդիում սիրված ուսուցչուհու շնորհավորանքի խոսքը, նրա մաղթանքները շատ են, բայց գլխավորը, որ հայ կինը ապրի արժանապատիվ կյանքով։ Աշխարի բոլոր կանանց ցանկանում են, որ կանայք անհոգ արթնանան և այդ օրը մտածելու ոչինչ չունենան, հոգսեր չունենան, լինեն առողջ։ Ցանկանում եմ, որ այն կանայք, ովքեր սպասում են մայր դառնալու բերկրանքին, մայրանան, ովքեր մայրացել են, թող թորնիկներ ունենան, որ աշխարը մամուկների ծիծաղուժը պիտ լինի, որ օրը բացվի ուրախությամբ։ Շատ եմ ուզում, որ հայ կինը հատկապես չմտածի, որ այսօր ինչ եմ եփելու, ինչով եմ կերակրել ընտանիքս, շատ եմ ցանկանում, որ հայ կինը իր խեղճությունից դուրս գա։ Հետո Մարանջյանը նաև առանձնահատուկ շնորհավորում է իր մորը, ասում է նրան աշխարում ամենաշատն է սիրում, իհարկե 2 որդի, 2 թոռնիկ ունի, նրանք շատ թանկ ու սիրելի են, բայց մորը ոչինչ ու ոչ ոք չի փոխալինի։ Մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ, մայրս այս մայր երկրի մեջ արևի դեմ մի ճրակ, բայց արևի լույսի տակ, երբ ցավեր եք ինձ բերում, հոգուս խավարն անհատակ այդ խեղճ ճրակն է ցրում, մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ,
մայրս այս մար երկրի մեջ գիշեր ու զոր արեկակ։ Հիմա Տիկին Մարանջյանին այցելելու բուն պատճառի մասին Տրոյա կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությունն է, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լորու մարզպետարանի։ Կրեդոյի հիմնադիր տնօրենը կնոջ առաջարկում է նվերը խաղարկել, կինն էլ վիճում է, որ մինչ այդ հյուրերը իր պատրաստած գաթան համտեսեն, հետո կոմպրոմիս ու խաղարկություն, հյուրընկալողին բաժին է հասնում Լուսատու խանութ սրահի կողմից պատրաստած նվերը։ Ջահ։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն եք հանդես բերել։ Շատ լավ է, երբ որ դուք ընտրել եք մի ամսյակի համար 35 և յուրականչյուր մի օր իրեն պետք է տեսնի, սպասի և այլն, այսինքն տոն եք սարկել նրա համար։ Հիմա շատ հետաքրքիր մուտքեր, շատ հետաքրքիր անակնկալ։ Վայելում ենք կանանց ժպիտները, մենք տեսնում ենք նրանց տրամադրությունը, մենք տեսնում ենք, թե ինչ անակնկալի են գալիս կանայք, և տեսնում ենք կանանց մեկ այլ ամպլուայում, որ կինը տանը լրիվ ուրիշ կերպար է, ու բավականին հետաքրքիր է, որ ընտանիքում գործարար կանայք, գործունյա կանայք, աշխատող կանայք, բավականին ջերմ են, նուրբ ու շատ զգացմունքային։ Ինձ դա զարմացրել է, հիացրել և իհարկե ես շարունակելու եմ 30 օր շարունակ վայելել նրանց ժպիտները։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի երկրորդ օրը, առջևում է ևս 28 օր ու նույնքան անակնկալ։ Toujours des cartes postales des Bahamas, maman. Les hommes qui passent tout le temps sont musiciens, artistes, peintres ou comédiens, souvent. Les hommes qui passent, maman. Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Սա ամենները իր նախատեսել էինք այս թողարկման համար, հաջորդիվ ծանոթացեք եղանակային կանխատեսումներին և հետևեք Ֆորտունայի եթերային ընթացքին, կհանդիպենք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 10-ին 11-ի գիշերը 12-ից հերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, 11-ին կեսօրից հետո 12-ի գիշերը 13-ից 14-ը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են կարճատև տեղումներ, լեռնային գոտիներում թացդյան և ձնախառն անձրևի, նախալեռնային և հովտային գոտիներում անձրևի տեսքով, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, 11-ից 12-ն առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 11-ի և 12-ի գիշերը կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, տեղտեղ սպասվում է անպամածություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան տաքություն, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 12 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Սպիտակում տեղումներ չեն դիտվի, գիշերը ջերմաստիճանը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 2 ցերեկ կը մինչև 14 աստիճան տաքություն։ Սպասվում է առանց տեղումների եղանակ միայն երեկոյան կողմ, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Մարզկետրոնում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 14 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է առանց տեղումների եղանակ, կարող ենք վայելել գարնանային արևի ջերմությունը։ Երևանում մարտի 10-ին 11-ի գիշերը 12-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, 11-ին կեսօրից հետո 12-ի գիշերը 13-ից 14-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև, մարտի 11-ից 12-ը հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվարանցանելի են M11 ավտոճանապարհի Սոտքար վաճառ և H23 ավտոճանապարհի Ուրասարկատ Նախփյուր հատվածները։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, գարնան ջերմության վլեցուն ուրբաթ եմ մաղթում, ցտեսություն։